Firdus Prime Residence, Երևանի նոր կենտրոնը։ Իսկ ով ասես, որ նմանորակարգա ձեր արտադրումը սխալ հիմքի վրա է դրված։ Ոչ, չկա։ Ոչ, չկա։ Հարգելի գործընկեր, չկա։ Ես տեսա քիչ առաջ ինձ ուղարկեցի նաև ազատության այդ հղումը, ճիշտ ասած, շատ զարմացած եմ, որովհետև նմանորակարգ չկա, նման հարց երբևէ չի քննարկվել քաղաքացիական պայմանագրի խմբակցությունում։ Ոչ։ Մենք նման օրակարգ ոչ։ 3 շաբաթ չունենք անդրադարձ Քոչարյանի աշխատանքի։ Չէ, 3 շաբաթի օրը ներողություն, մեկ ուրիշ արի։ 3 շաբաթի չեք քննարկել։ Չկա նման օրակարգ, ուղղակի խնդրում եմ ֆիքս։ Իսկ այսօր նա տեխնատների հետ կապված ինչ կա։ Վարչության նիստա լինելու, վարչության նիստի արդյունքում եթե արդյունք լինի եւ եթե հարգելի գործընկերներ, այսօր լինելու է վարչության նիստ, վարչության նիստից հետո վարչության լիազորված իմ գործընկերները, եթե լինի ընտրություն, դրա մասին անպայման տեղեկացնեմ։ Ինչ է կարողանա դե դրա մասին հազար անգամ խոսել ենք, ընտրությունների տարբեր այսպես քննարկումների ռաունդներ են եղել են տեխնացուներ, եղել են տեխնացուներ, որոնք որ ինքնաբացարք են հայտնել, վարչությունը քննարկել է եւ որոշում չի կայացրել։ Ես կարծում եմ նորմալ գործընթաց է ըստ էության։ Ես տեխնացուների նրանց անունների, քանակի եւ մնացած մարամասների վերաբերյալ թույլ տվեք չհայտնեմ, դրա մասին կամ կարող եք հարցնել մեր վարչության գործընկերներից կամ արդյունքների մասին իրենք արդեն կտեղեկացնեն։ Ամեն դեպքում ձեր հարցին ի պատասխան նորից եմ շեշտում, խմբակցությունում նման օրակարգ չկա։ Ես կարող եք ասել, որ ԿՎ-ում չկա կադրային բազա, որովհետեւ նախորդ փորձերից ցույց տվեցին, որ ամեն դեպքում թիմից որևէ մեկը չէ, ես այդպես չէի մեկնաբանի, ԿՊ-ում կա կադրային բազա, պարզապես վարչությունը այն ստանդարտները, որ դրել է, այդ ստանդարտների համատեքստում մինչև այս պահը ընտրություն չի արել, եւ բացի այդ, նաեւ բազմաթիվ գործընկերներ կան, ովքեր որ այս պահին ներգրաված են այլ պաշտոններում աշխատանքի, եւ օրինակ եթե նկատել եք, նաեւ գրվել է մամուլում, որ եղել են տարբեր տեխնասներ, ովքեր նաեւ ինքնաբացարք են հայտնել, որովհետեւ իրենք այս պահին ներգրաված են այլ պաշտոններում, եւ ես էլ եմ կարծում, որ այն գործընկերները, ովքեր որ ուն որ վստահվել է կոնկրետ ուրեմն կարգավիճակ եւ աշխատանք, լավ կլինի որ շարունակեն իրենց աշխատանքը։ Այս ամենը հաշվի չեր ուժ ներսի։ Վերջացնի Վան ջան, Փայլակ ջան, քո հարցին պատասխան։ Հարգելի գործընկերներ, մենք բոլորս մեր խմբակցության ներսում հազար ու մի քննարկում կարող ենք ունենալ։ Ես պատասխանում եմ ինստիտուցիոնալ բնույթի հարցերին եւ օրակարգերին, մասնավորապես քանի որ տեղեկատվություններ տարածվել, որի մասին նաեւ շողիկը հարցրեց, ես ասացի, որ նման օրակարգ չկա։ Մեր գործընկերները, ես ախր ձեզ էլ եմ ասում, ոչ։ Ես նման տեղեկատվություն չունեմ։ Դուք ի՞նչ ունեք նման տեղեկատվություն։ Ես խմբակցության ղեկավարն եմ, երբ որ դուք հարցը տալիս եք խմբակցության համատեքստում, եւ ես ասում եմ, որ նման օրակարգ չկա, դա համարվում է խմբակցության լեգիտիմ դիրքորոշումը։ Անկոչան շատ քննարկվեց այն թեման, որ երբ Անդրանիկ Քոչարյանը նիստեր գումարել, շատ քիչ պատգամավորներ էին ներկա, երբ որ իրավապահ ուժային կառույցների ղեկավարներին էր հրավիրել, շատ քիչ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունից պատգամավորներ էին ներկա, եւ ասում են, որ սա արդեն իսկ դիրքորոշում է որոշակի։ Չեմ կարծում, ես ինքս բարեբերաբար նիստին մասնակցել եմ ընթացքում աշխատանքային ծառայություն ձելնելով, դուրս էի գալիս, ներս էի գնում, եւ ըստ էության խորհրդանական լսումները առավելապես իմ կարծիքով ենթադրվում է հանրության լայն շրջանակների համար, նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների համար, ովքեր որ այլ պայմաններում հնարավորություն չունեն մասնակցելու այդ հարցերի քննարկմանը եւ գալիս են խորհրդանական լսումների ժամանակ մասնակցում են։ Ես կարծում եմ, որ այստեղ շեշտադրումը պիտի հենց դրա վրա լինի, իսկ պատգամավորների 20 պատգամավոր էին հազիվ մեջ։ Ես դա համարում եմ նորմալ ցուցանիշ, մանավանդ որ նորից եմ ասում, խորհրդանական լսումները իրենք ազգային ժողովի լիագումար նիստեր չեն, որտեղ որ պատգամավորների մասնակցությունը պարտադիր է կանոնակարգ օրենքով։ Խորհրդանական լսումները առավելապես նախատեսված են հանրության այն շրջանակի ներկայացուցիչների համար, ովքեր որ հնարավորություն չունեն ազգային ժողովի նիստերի դահլիճում այդ հարցերը բարձրացնել։ Կառույցի ղեկավարները միշտ չէ, պարոն Գոջերավոնը, այո, բայց ուժային կառույցի ղեկավարները միշտ չէ, որ ներկա են։ Լավ հարց, փայլակ ասա։ Ես ձեր հարցին կպատասխանեմ, անպայման կպատասխանեմ։ Թեմեր չկա, ո՞նց է խմբակցությունում, ասես։ Իհարկե ոչ։ Իհարկե, ձեր մամուլը սխալ է գրում։
Թեվեր չկան։ Ես հիմա ձեր հարցին պատասխանեմ, Քաղաքացիական պայմանագրի խմբակցությունում թևեր չկան։ Քաղաքացիական պայմանագրի խմբակցությունում եւ կուսակցությունում կամ մեկ թև եւ դա Նիկոլ Փաշինյանի թևն է։ Բոլոր մյուս հրապարակումները կեղծեն։ Մի հատ փայլակը վաղուց հարցազրույց։ Այդ նիստի ժամանակ, երբ որ դերում ունեցավ միջատեպ Հովի Գաղանդարյանի եւ լսումների, դրանից հետո անդադար ասում էր, որ այդ վարկին, հա, Արգիշտի Քարամյանի պետք է անդրադարձ լինի։ Դա երբ է լինելու։ Այսինքն ինչքան պետք է հանրությունը սպասի, որ գնահատական տրվի այդ ամեն ինչը։ Հաշվի առնելով, որ պարոն Քարամյանը քնչական կոմիտեի նախագահն է, իսկ ես կառավարող խմբակցության ղեկավարն եմ, ճիշտ չի լինի, որպեսզի ես այդ մասով իմ մեկնային ուրեմն արմնի թիմակիցները եղել է, որ ձեր թիմակիցները օրինակ դες դժգոհ են Անդրանիկ Քոչարյանի վարկածից։ Իմ թիմակիցները, մեր գործընկերները շատ տարբեր հարցերի վերաբերյալ կարող են բարձրացնել ներողություն, էլի ես չեմ պատրաստվում կոնկրետ այս հարցին։ Իմ գործընկերները տարբեր պաշտոնյաների, տարբեր գործընկերների վերաբերյալ հազար ու մի բան կարող են ասել։ Ես նորից եմ ասում, ես պատասխանում եմ ինստիտուցիոնալ որոշումներին, օրակարգերին եւ այլն։ Դուք քանի որ գրել եք, որ եթե չեմ սխալվում, ոչ, ես էլ ձեզ պաշտոնապես ասում եմ, ոչ, հարգելի գործ։ Լավ, քանի անգամ ասեմ, որ ոչ, նման օրակարգ չի եղել։ Նման բան, նիստը մենք բարեբերաբար վարչապետի հետ։ Դե ներողություն, հարցը տվել եք, ես պատասխանում եմ, դուք հետո ձեր հարցը ընդմիջում եք։ Հիմա կլսեք։ Մենք բարեբերաբար վարչապետի հետ ունենում ենք հանդիպումներ եւ քննարկում ենք արտաքին քաղաքական, ներքին քաղաքական հարցեր, բարեփոխումների օրակարգերը։ Երեկվա հանդիպումը նախատեսված էր, եւ այդ հանդիպումը կայանալու է իհարկե, նախատեսված էր առավելապես ներքին ներքաղաքական հարցերի, օրակարգերի, ոչ, բարեփոխումների ընթացքի, ժողովրդավարական բարեփոխումներ, կոռուպցիայի դեմ պայքար եւ այլն, եւ այլն։ Այսքան են հարցերը, որոնք որ անդադ քննարկում են։ Ցիջ անանուն մնալ պայմանով ինձ փոխանցեց, որ Անդրանիկ Քոչարյանը դիտավոր է։ Ես անանուն, ես ձեր անանուն աղբյուրն եմ, չեմ մեկնաբանել։ Չէ, չեմ մեկնաբանել, համեցեք։ Այսինքն պատգամավորներին, որոնք այդ դասոններից հետո դժգոհել են, որ գլխավոր դատախազը հայտնվել է նախագահությունում, այսինքն այդ բարձր տեղում են ստեղ։ Գիտեք, այդ հարցերը առողակարգային բնույթի հարցեր են, որոնք որ ես գիտեմ, որ կարգավորվում են առողակարգի մասին օրենքով, ամբեծ ամեն դեպքում, քանի որ լսումները չէր կազմակերպել խմբակցությունը եւ անձամբ ես չէի լսումների կազմակերպիչ, այլ հանձնաժողովը, թույլ տվեք, որ ես այդ հարցին չմեկնաբանեմ, կարծում եմ պարոն Քոչարյանը կամ այլ գործընկերներ այդ հարցին իրենք կարող են մեկնաբանություն տալ։ Այո, ես որքան գիտեմ, այո, որովհետեւ դա պետական միջոցառում է, պետական շենքում, ազգային ժողովում, եւ որքանով որ ես եմ տիրապետում օրենսդրությանը, նման պայմաններում պետական առողակարգի եւ առողակարգային հավաքության մասին դրույթները սովորաբար պահպանվում են, բայց ամեն դեպքում սա իմ կարծիքն է անձնական, որպեսզի ավելի պաշտոնական դիրքորոշում ստանա, գուցե ճիշտ կլինի լսումները կազմակերպողին կամ նույնիսկ հենց առողակարգի վարչությանը, առողակարգի վարչությանը։ Ես այդ հարցին պատասխանեցի, այլ հարցեր կան, այլ հարցեր չկան, շնորհակալություն, լավ մնացեք։